Ֆրանսիան ևս մեկ անգամ ապացուցեց, որ հավատարիմ է համամարտկային արժեքներին եւ մարդու իրավունքների պաշտպանությանը եւ օրինակ կծառայի նաեւ մյուս առաջադեմ երկրներին։ Այս մասին հայտարարեց հանրապետական կուսակցության խոսնակ ԱԺ փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, անդրադառնալով Ֆրանսիայի սենատի երեկվա որոշմանը։ Շարմազանովի գնահատմամբ Ֆրանսիայի սենատում ցեղասպանության ժխտում քրեականացնող օրինագծի ընդունում պատահական չէ։ Այն փաստում է, որ արտաքին քաղաքականության ոլորտում Հայաստանի իշխանությունները նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ անցած տարիների ընթացքում ճկուն, ճիշտ եւ ամենագլխավոր հայամետ քաղաքականություն են իրականացրել։ Արդյունքն ակնհայտ է, ինչն իջիք է դարձնում այն կարծիքները, որոնք հնչում էին Հայաստան-Թուրքիա հաշտեցման գործընթացի մեկնարկին։ Ֆրանսիան ցույց տվեց, որ հավատարիմ է համամարտկային արժեքներին, մարդու իրավունքների պաշտպանությանը եւ օրինակ կծառայի նաև մյուս առաջադեմ երկրների համար, որպեսզի բոլորը գիտակցեն, որ հանցագործության ժխտումը, ցեղասպանության ժխտումը նույնքան մեծ հանցագործություն է, որքան այդ ցեղասպանության իրականացնելը։ Հանրապետական կուսակցության խոսնակը նկատեց, որ երեք ևս մեկ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել Ռուսաստանի Սոչի քաղաքում։ Խոսելով նախագահների Եռակոմ հանդիպման արդյունքում ընդունված հայտարարությանը, հանրապետական կուսակցության խոսնակը նկատեց. Այս հայտարարությունը համահունչ է հայկական կողմերի դիրքորոշմանը, ինչու եմ ասում հայկական կողմերի, ուզեմ ճշտել նաև Արցախի հանրապետությունը, որովհետև հայկական կողմերը մշտապես խոսել են քննդրի քաղաք կարգավորման ուղղությամբ։ Ադրբեջանը բավականին վերջերս իր նախագահի շուրթերով խոսեց, որ խնդիրն ունի երկու լուծում, կամ ռազմական, կամ խաղաղություն, եւ մենք տեսանք, որ համրագրվեց այն փաստը, որ խնդիրը ունի բացառապես խաղաղ լուծում, եւ սա հստակ պրեսինգ է նաեւ Ադրբեջանի վրա։ Չնայած սա մեր ցանկացած փաստաթուղթը չէ, որովհետեւ բեկումնային առաջընթաց չեղավ, իսկ բեկումնային առաջընթաց չեղավ, որովհետեւ Ադրբեջանը հայտնի կենթանու համառությամբ իրականացնում է ապակառուցողական քաղաքականություն։ Նախագահների հայտարարությամբ ամրագրվեց փաստը, որ խնդիրն ունի բացառապես խաղաղ լուծում, եւ դա Շարմազանովի խոսքով հստակ ճնշում է Ադրբեջանի վրա։ Բանախոսը նկատեց, որ Ադրբեջանը դառնալով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ժամանակավոր անդամ, ցանկանում էր Արցախյան հիմնախնդիրը տեղափոխել այլ հարթակներ։ Անդրադառնալով սպասվող ընտրություններին, Էդուարդ Շարմազանովն ասաց, որ ՀՀԿ-ն անելու է ամեն ինչ, որպեսզի ապագա խորհրդարանում ունենա այն պատկերը, որը կստեղծվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեարկության արդյունքում։ Մեր մոտ ընտրում է Հայաստանի Հանրապետական կուսակցության քաղաքականության արդյունքում եւ նախագահ Սարգսյանի քաղաքականության արդյունքում մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի պարլամենտում ունենանք այն պատկերը, որը որ կքվեարկի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Մեծ ամենգնով հաղթանակներ պետք չեն, սակայն մենք համոզված ենք, որ ժողովուրդը իր խնդիրների լուծումը, այսինքն ընտրությունների ֆավորիտ կհամարի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Ես գրեթե չեմ կասկածում, կապրենք կտեսնենք, մի քանի ամիս է մնացել։ Ինչ վերաբերում է ՀԱԿ-ի եւ ՊՀԿ-ի շանսերին, ԱԺ փոխոսնակը նշեց, որ երբեք իրեն թույլ չի տվել եւ կորեկտ չի համարում խոսել այլ քաղաքական ուժերի հնարավորությունների մասին։ Էդուարդ Շարմազանովը շեշտեց, որ որոշիչը լինելու ժողովրդի ձայնը։ Լրագրողները ԱԺ փոխնախագահից հետաքրքրվեցին, թե պատրաստում է արդյոք առաջադրվել առաջիկա ընտրություններին։ Էդուարդ Շարմազանովը դժվարացավ պատասխանել եւ ասաց, որ դա կորոշի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Անկախ նրանից, թե ով կգլխավորի հանրապետական նախընտրական ցուցակը, կուսակցությունը կգլխավորի Սերժ Սարգսյանը, եւ կուսակցությունը կիրականացնի այն քաղաքականությունը, որը բխում է նախագահ Սարգսյանի ներքին եւ արտաքին քաղաքականությունից։ Նշեց Շարմազանովը եւ չբացառեց նաեւ հանրապետական ցուցակում անկուսակցական համակիրների առկայությունը։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեյ։